4 օր հակառակորդին ջախջախելու, հետ շպրտելու, հաղթելու լուրերով ապրող հայության հույսի վերջնակետը դրվեց նոյեմբերի 9-ին Երակոգում փաստաթղթով։ Այստեղծված իրավիճակում այլ բան որոշելու հնարավորություն ուղղակի չկար։ Փաստաթղթի ստորագրմանը նախորդող իրողությունները հակասական էին, տագնապային, երբեմն հուսադրող, երբեմն հուսահատեցնող։ Առաջինը Շուշիի անկման լուրն էր, սառը ցնցուղի պես սթափեցրեց հանրությանը։ Ինչպես ասում են, ով տիրում է Շուշիին, տիրում է Արցախին։ Շուշին ամբողջությամբ անցել է հակառակորդի վերահսկողության տակ։ Սա գրեց Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը նոյեմբերի 9-ի երեկոյան։ Պաշտպանության նախարարությունը հակառակը պնդեց, քանի դեռ Շուշիում կա գետ 1 հայ զինվոր, բերդաքաղաքը մերն է։ Անորոշություն, տագնապ ու խուճապ։ Քաղաքացիները պատասխան էին ուզում Գերագույն գլխավոր հրամանատարից։ Նիկոլ Փաշինյանը կեսգիշերից ժամեր առաջ գրեց. Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Ռազմաճակատից ամեն վարկյան լուրի սպասող մարդիկ խորը շունչ քաշեցին, փորձեցին քուն մտնել։ Այս ընթացքում Փաշինյանը գրեց. Անձամբ իմ և բոլորի համար ծանր որոշում եմ կայացրել. Ադրբեջանսկայ ռեսպուբլիկա ի ռեսպուբլիկա Արմենիա։ Ադրբեջանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետությունը կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերում Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով և Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության հետ կապող Միջանսկի երկայնքով տեղակայվում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբերը։ Ճակատագրական որոշման համար 44 օր էր պետք, ինչպես հետո պիտի պարզվեր, պատերազմի տարբեր փուլերում այն դադարեցնելու հնարավորություն եղել է։ Պայմանները Հայաստանի ղեկավարության սրտով չեն եղել։ Պատերազմը դադարեց, երբ անհաղթահարելի բարձունքից բերդաքաղաքն ընկավ։ Չգիտեմ պատմությունը ինչպեսին գնահատական կտա, բայց եղել է ստիպած ընկել։ Պատկերը փաստաթղթի ստորագրումից անմիջապես հետո էր։ Հրապարակը թնդաց կատաղությունից։ Քաղաքացիները ներխուժեցին կառավարական շենք, հասան խորհրդարան ու կառավարական առանձնատուն, կոտրեցին դուռ ու պատուհան։ Ժողովրդի առաջ առաջինը Արարատ Միրզոյանը հայտնվեց։ Այն ժամանակ խորհրդարանի խոսնակին ծեծեցին, նույնիսկ հիվանդանոց ընկավ։ Թաքստոցից Փաշինյանը վրեժի կոչ արեց, բայց այդ կոչը կորսված հայրենիքը վերադարձնելու, Ալիևից վրեժ առնելու մասին չէր։ Ես կոչ եմ անում պատրաստվել վրեժ։ Որովհետև այո, մեր զինվորների վրեժը մենք դրանցից պիտի հանենք։ Փաստաթղթի ստորագրումից 4 տարի անց դարձյալ իշխանության է պարտված ղեկավարությունը հարևանների հետ խաղաղության ու հաշտության օրակարգով։ Իսկ այս ընթացքում շատ ջրեր հոսեցին, անկավ Արցախից մնացած փոքր պատարիկը, 120,000 մեր հայրենակիցներ բռնեցին գաղթի ճանապարհը։ Արցախի հարցն այլևս օրակարգային չէ Հայաստանի իշխանության համար։ Բաքուն այս ընթացքում հասցրեց օկուպացնել հատվածներ նաև Հայաստանի սուվերեն տարածքից։ Արկախված է ապաշրջափակման հարցը։ Կհաջողվի Հայաստանից Միջանցք պահանջող Բաքվի հետ լեզու գտնել ճանապարհների հարցում։ Առայժմ պարզ չէ։ Իսկ առջևում տղաներն են, որ չդրժեցին հայրենիքին ու ընտանիքին տված խոստումը, կրվեցին մինչև վերջ, անմահացան սերունդներին թողնելով միայն իրենց մասին հերոսական պատմություններ ու իրենցով ձևավորված անմահների բարձունք։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։